Ես երևի ուշացած միացաք։ Դուք ով է կարգալույծ արել այս մարդուն։ Կարգալույծ արած անձը չի կարող որևէ մեկին կարգալույծ արել։ Ես նշեցի ժողովուրդը։ Ժողովուրդը նման իրավունք չունի։ Կրկնվում է։ Այսօր հազարավոր ժողովուրդ Մայրաթոռում նույն մասնակցում է պատարագի, որին Դե հիմա ամենայն հայոց կաթողիկոս։ Ես եկել եմ մասնակցելու Տեր Արամի պատարագին ու նշեցի ինչ պատճառներով Տեր Արամին ոչ հիմնավոր, մեղմ ասած, կարգալույծ են արել, ձեր նշած, բայց միևնույն ժամանակ ես ուզում եմ ձեզ նշել, որ ինչպես վարչապետը նախորդ օրը նշեց, կարգալույծ արած անձը չի կարող որևէ մեկին կարգալույծ անել։ Թույլ տվեք մասնակցել սուրբ պատարագին։ Ինչպես է օծել նրանց որպես քահանա։ Տեր Արամը ինչպես է օծված քահանա։ Ես նշեցի, նորից եմ կրկնում, այս ընթացքում հանգամանքներ են պարզվել, փաստեր են ի հայտ եկել եւ փաստը մնում է փաստ, որ կաթողիկոս չի արել։ Կաթողիկոս Ով է կարգալույծ արել կաթողիկոս։ Կաթողիկոս կոչեցյալը, ձեր վեհափառ կոչած անձը բացարձակապես կապ չունի հոգևորականության հետ։ Կարգալույծ արել։ Դուք այս բոլորովդ խնդրում եմ պատասխանեք մի հարցի, արդյոք կաթողիկոսը ունի զավակ թե ոչ, ինչի մասին մենք հաճախ խոսում ենք։ Դուք Դրա մասին դուք եք տեղյակ, մենք տեղյակ չենք։ Նույն կաթողիկոսն էլ չի հերքել, ասեմ ձեզ, ու ոչ մեկ չի հերքել, որովհետև դա անհերքելի փաստ է։ Ո՞վ է քմծիծաղով։ Թող շարունակեն քմծիծաղով վերաբերվել, Հայաստանի Հանրապետության քաղաքացին էլ փորձելու է եկեղեցին ազատել նմանատիպ մարդկանցից։ Համարյա ամեն կիրակի։ Որ եկեղեցի եք հաճախում։ Յոթ վերք հիմնականում։ Այսօր քաղաքացիները նույն խոսքերով խոսեցին Մայրաթոռի մասին, ինչ Նիկոլ Փաշինյանը կարծես ուղղորդում լիներ եւ պատրաստվում են որևէ գործողության։ Ինչ կասեք սրա մասին։ Ինչ գործողության են պատրաստում եւ ովքեր են պատրաստում, ես չգիտեմ, որևէ մեկը Մայրաթոռի հարձակում չի պատրաստվում իրագործել։ Ինչ է հայտարարում։ Հայտարարում է, որ հարձակում են։ Այսօր առավոտվա նրա հայտարարությունը Ես ընդամենը մի նախադասությամբ կամփոփեմ, ես միշտ լսում եմ վարչապետին, միշտ լսում եմ վարչապետին, ստորագրում եմ ասած յուրաքանչյուր բառի տակ եւ մեկ նախադասություն եւս կասեմ եւ սրանով կամփոփենք։ Մենք ժողովրդի հետ միասին, չքաղաքականացնելով այս ամեն ինչը, վեհարանը վերադարձնելու ենք վեհին։ Այն մարդիկ, ովքեր հոգևորականության հետ որևէ առնչություն չունեն, րոպե առաջ հեռանալու են եկեղեցուց, նորից եմ նշում, առանց քաղաքական մոտիվների։ Վեհը առաջիկայում պարզ կլինի ով է, այնպես որ հիմա ոչ, որևէ թեկնածու չունենք, մենք այսօր այստեղ ներկա ենք մասնակցելու Տեր Արամի մատուցած պատարագին։ Թեկնածուն լինելու են մարդը, վեհարանը վերադառնալու են մարդուն, ով իրականում հոգևոր արժեքներ է կրում եւ այդքանով Հայաստանի Հանրապետության հավատացյալ ժողովուրդը։ Այդ հավատացյալներին ո՞նց եք տարբերելու, ով է հավատացյալ, ով չի հավատացյալ։ Հավատացեք, տարբերակումը արդեն արված է։ Ինչպես եք արել, այ դա կուզենք իմանալ։ Մենք չենք արել, մենք չենք արել։ Այսօր նորից եմ կրկնում, վեհարանը րոպե առաջ ազատվելու է սատանայի հետ գործարք կնքած, սքեմի տակ թաքնված քայլող սատանաներից։ Աստծո դատաստանից չեք վախենում նման հայտարարություններ անելիս։ Ինչ եք հարցնում, դուք գոհ եք ձեր տված հարցից։ Դե հետաքրքիր է։ Այսինքն սրբապիղծ մարդուն կոչել վեհափառ, այդ դուք պիտի վախենաք։ Աստծո դատաստանից պիտի վախենաք դուք, որ սրբապիղծ սքեմի տակ ուղղակի թաքնված անձին անվանում եք վեհափառ։ Այդ դուք վախեցեք Աստծո դատաստանից։ Ես վախենում եմ, դուք վախենում եք։ Ես բացարձակապես չեմ վախենում, որովհետև իմ խիղճը մաքուր է, ես հավատացյալ մարդ եմ ու այսօր հենց դրա համար եմ այստեղ։ Ստեյցիոն, շնորհակալություն, բարի պատարագ բոլորիս։ Ժողովուրդ ջան, խնդրում կամ աջ կամ ձախ անցնենք։ Հետ ենք գալի, հետ։ Տղեկ, գնաց անեք, յարմարվեք, յարմարվեք։